Հարցում ենք աշխատել ուղիղ եթերում, իմ հյուրն է արտակարգել լիազոր դեսպան Ջունիկ Աղաջանյանը, բարև ձեզ տիկին Աղաջանյան, շնորհակալ եմ հրավերնելու համար, ես եմ շնորհակալ, և այսպես մենք կոմունիկացիաները բացում են, ինքնիշխանության հաստատում, դառնում ենք խաչմերուկ, այսպիսի լոզունքներով են գալիս, այսպիսի առաջարկ տեսակետ կա նաև, միջանց բացել նշանակում է ոչ թե Հայաստանն է դառնում խաչմերուկ, այլ Նախիջևանը. Համաձայնեք թե ոչ, որտեվ իրենք պնդում են, որ Հայաստանը կդառնա այդ միջանցքը բացելուց հետո կդառնա խաչմերուկ, և երկրորդ կոմունիկացիաների բացման հետ կապված նաև առաջարկ կա, եթե դուք այդպես հակված եք դրան, որ բացվի, ապա ինչու Հայաստան, Վրաստան, Ռուսաստան երկաթուղին շատ ռեալ է, ինչու այդ հարցի բացումը ռեալ է, ինչու դա չեք քննարկում, և ընդհանրապես իրենց կոչերն ու հայտարարությունները վստահ եմ ծանոթ եք նաև Մարուկյանի հայտարարությունը, որ արցախցիները, եթե այստեղ ինչ-որ մի բան ստեղծվի, դա մեր ինչին էր վնաս, ինք անվտանգությանն այո, վտանգ է սպառնում, թե Պետրովը պատասխանը և արձագանքը եղավ, և խնդրեմ նաև այս հարցերին խաղաղության, գիտեք, որ այդ փաստաթուղթը ենթադրում է պարոն Ոսկանյանը, ես հարցեր տալիս եմ, որ դուք ազատ հերթով անդրադառնաք այդ հարցերին, կարող եք նշել անգամ ձեզ մոտ, պարոն Ոսկանյանն էր խոսել, սա դիվանագիտական անմեղսունակության գագաթնակետն է, այսպես էր հավնութակրել նախկին արտգործնախարար պարոն Ոսկանյանը, խնդրեմ ձեր կարծիքը, որտեղ դա ենթադրում է, որ պետք է այստեղ կան 150 ադրբեջանցիներ, պետք է ամեն օր աչքա լուսանք տալ հայ ժողովրդին, որովհետև խաղաղության բառը լավ կերագրեցին, լավ, այսպես ասած, ամրապնդեցին, և հիմա այսպես բոլորը ջայլամի պես գլուխները քիչ առաջ էլ ասեցի, չգիտեմ ացնել են ուր, որ այդ ամեն ինչը մեզ հետ որևէ կապ չունի, մեզ սպասում են չաղ ու բախտավոր երջանիկ օրեր, որովհետև զենքի մատակարարումը ոչ թե պետք է եղել, ինչպես ասաց Արարատ Միրզոյանը, դեռ ավելին հայտարարեց, թող վերլուծաբանները որոշեն ում օրոք ինքնիշխանության կորուստ եղել է, ում օրոք ինքնիշխանության ամրապնդում։ Այսպես, խնդրեմ, որ հարցից ուզում եք սկսել։ Հարցերը իհարկե շատ են, մենք ընդհանուր մեկ բանի մեջ է, մենք ցավոք սրտի դեռ ողբերգության հերթական արարն ենք ապրում, և ցավոք սրտի դա շատ տաք է մարդկանց մոտ լիարժեք գնահատել դրա խորությունը և Արցախի էթնիկ զտման միջոցով ցեղասպանությանը մասնակցելը, մասնակից դառնալը կամա ժողովրդի համար դա դեռ շատ խորը խոցեր է թողնելու։ Սկսենք երևի խաչմերուկ կոչվածից, որը երևի իմ տարեկիցները կհիշեն, առաջին նախագահի ժամանակ շատ փորձ արվեց դա այսպես քարոզել, և հիմա վերակենդանացվում է նոր երանգներով, սակայն ինչպես այն ժամանակ, այնպես էլ հիմա դա փաստացիորեն իրականություն չի կարող դառնալ, մի պարզ պատճառով, որ այդ պարզ հասարակ հաղորդակցման ուղիների բացման գործընթացը և թուրքական և ադրբեջանական կողմից պարուրվում է նախապայմանների մի ամբողջ շարքով, որոնք իրենց հետ բերում են անվտանգային հսկայական ռիսկեր, վտանգներ, իսկ եթե 94 թվականից հետո մենք գոնե տարածքային առումով շատ ավելի լավ վիճակում էինք գտնվում, ապա այսօր մենք անհամեմատ ավելի խոցելի ենք, և այդ առումով այս խաչմերուկ կոչվածը մեզ ոչ թե դարձնելու է այդ երթևեկությունից, տրանզիտից, տարանցիկ ճանապարհներից, հաղորդակցությունից օգուտ քաղող երկիր, այլ այդ նախապայմանների կատարման պարագայում այդ ճանապարհների բացումը և դրանց իրականացումը մեզ ուղղակի դարձնելու է ոտատակի լաթ, որով անցուդարձ են անելու թուրքա-ադրբեջանական այսպես ասած շերտերը, որովհետև ոչ մեկի համար բնականաբար կասկած չի հարուցում այն, որ ադրբեջանական շուկան մեզ համար առանձնապես մի այսպես գրավիչ դաշտ չէ, որը կարող է մեծ տնտեսական օգուտներ տալ, քանի որ արտադրության, հատկապես գյուղատնտեսական արտադրության տեսակետից մենք նույնական
արտադրություն ունենք եւ այս պարագայում հակառակը նրանք հաշվի առնելով իրենց նավթային հոսքերից դոտացիաների միջոցով խրախուսման մեխանիզմները ուղղակի կփորձեն խեղդել մեր տնտեսությունը, ինչը կանի նաեւ թուրքական կողմը։ Եվ այս պարագայում այդ կեղծ խոստումները, որ թուրքական շուկան կբացվի մեր առաջև այլն, դրանք զուտ հանրությանը հերթական այսպես աչքին քող քաշելու մեխանիզմի տարնեն, որով փորձեն համաձայնությունը ստանալ հանրության զիջումների, հերթական զիջումների միջոցով գնալու այդ երանելի ապաշրջափակում կոչված գործընթացին։ Վերլուծաբաններին ես շատ եմ լսում եւ նրանցից մեկը շատ ճիշտ գնահատական տվեց այս իրավիճակին։ Փաստացիորեն մենք ոչ թե ապաշրջափակվելու ենք, այլ երակի ենք շրջափակվելու, քանի որ այ եթե մինչև օրս մենք թուրքական ազդեցությունի ձեռք ենք մնացել այդ շրջափակված վիճակում լինելուց, ապա մենք այս պարագայում լինելու ենք կրկնակի երակի շրջափակված վիճակում, որևէ մեկի համար տնտեսական առումով կասկածի հարություն, որ այսպես կոչված մեղրիով անցնող երկաթգիծը ոչինչ չի տալու Հայաստանին։ Տնտեսական առումով դեպի հյուսիս գնացող մենք այլընտրանքային երկաթգծի ճանապարհներ ունենք, որոնք իրոք կարող են սպասարկել մեր տնտեսությանը եւ նաեւ հնարավորություն տալ ադրբեջանական կողմին կապվելու Նախիջևանի հետ, եթե իրոք դա է նպատակը, եւ շատ ավելի կարճ եւ ավելի համամասն բաշխելով այդ ճանապարհի ազդեցությունը, հա, երկաթգծի հեռավորությունը եւ դրանից մաքսային գանձումները, որոնք պետք է կատարվեն։ Այս առումով իհարկե հսկական խնդիրներ կան այն առաջարկի մեջ, որը ներկայացվում է, եւ այստեղ միայն մի հանգամանք կա, որ սա ուղղակի քաղաքական շահեր է հետապնդում, ինչի մասին թուրքական կողմը բաց վերջերս հայտարարեց, հենց թուրքալեզու երկրների համաժողովի ժամանակ իրենց տրանսպորտի նախարարներ, եթե չեմ սխալվում, որը հայտարարեց, որ դա թուրքական աշխարհը կապելու համար շատ կարևոր ճանապարհ է։ Այսինքն, սա ոչ թե տնտեսական ճանապարհ է, այլ սա թուրքական աշխարհը իրար կապելու, թարգմանենք, պանթուրանական ծրագիրը իրականություն դարձնելու ուղված քայլ է։ Եվ թե ինչու են մեր իշխանությունները գնացել նման քայլի քննարկմանը անգամ, այլ չեմ ասում համաձայնությանը, դա արդեն հարցադրումները, որոնք հուսամ մենք ոչ հեռավոր ապագայում կկարողանանք իրենց արդեն այլ կարգավիճակում տալ եւ ստանալ ճիշտ պատասխաններ, եթե իհարկե մեր ժողովուրդը խելքի գա եւ իմի գա եւ կարողանա կանգնեցնել այս ազգակործան ձեռքը, որը մեր պետությունը տանում է վերջնական կործանման։ Ճանապարհները հրաշալի բան են, բայց ճանապարհների մասին խոսողը չպիտի գորիս կապանը նվիրեր ադրբեջանցիներին։ Ճանապարհների մասին խոսողը ներսում չպիտի խոսեր անկլավների մասին անգամ։ Իսկ մենք արդեն տարի ու կես այդ, այսպես ասած, ջուրը քարե ծակում սկզբունքով տարբեր կալիբրի պաշտոնատար անձանցից մենք լսում ենք այդ խոսույթը արդարացնելու տարբեր թեզեր, հատկապես որ դրա իրավական հիմքերը չկան։ Մենք ճանապարհների եւ հաղորդակցության մասին խոսող լինելու պարագայում չպիտի անգամ դիտարկեինք որևէ տարբերակով ինչ որ ադրբեջանցիների Հայաստան վերադառնալու հնարավորությունը։ Եվ երբ անցյալ տարի այդպիսի համաձայնություններ էին ձեռք բերվում եւ նման քննարկում էր արվում այն հույսով, որ դրանով ինչ որ միտեղ կհավասարակշռեն արցախահայերին իրավունքներ ձեռք բերելու, հա, իրավունքներ տալու հանգամանքը, թերագնահատելով թուրք-ադրբեջանական բանակցային գործընթացում հմտությունները եւ իրավիճակը խեղաչուրելու եւ իրենցով պրոցեսը տանելու իրենց հմտությունները, ապա այս պարագայում դրա մասին անգամ քննարկումը դա նշանակում է, ի՞նչ եմ ասում, որ իմ գնահատմամբ նրանք վաղուց դրանուն համաձայնությունը տվել են, անգամ մինչեւ հոկտեմբերի 6-ի Պրահայի այդ չարաբաստիկ հայտարարության ի հայտ գալը, որովհետև դեռ
ապրիլին, երբ որ խոսք գնաց նշաձողի չեսնելու մասին, մենք դրանից հետո արդեն լսեցինք անկլավներ, խոսույթ, փախստականներ եւ այլն։ Իսկ սեպտեմբերին անվտանգության խորհրդի քարտուղարի Վաշինգտոնյան հանդիպումների արդյունքում արտահոսած փաստաթղթում արտահոսում էր էթնիկ փոքրամասնությունների իրավունքների մասին։ Հիմա դա իհարկե փորձում է վերագրել ռուսական կողմին, որը հետո փաստաթղթային ձևով դա փորձեց ներկայացնել, բայց սա այդ նույն բանակցային գործընթացում այսպես հավասարության նշան դնելով մեր հանրությանը համոզելու ջանքերի արդյունքում փաստացիորեն հերթական այսպես զիջումների շարքն է, որը դեռ շարունակվում է։ Հիմա խնդիրը ներառում է, որ Արցախը հանձնելով, ինչին նրանք վաղուց համաձայնել էին, հաշվի առնենք, որ շրջափակումից շատ կարճ ժամանակ անց, մի քանի շաբաթ անց արդեն հանրային հեռուստատեսությամբ իրենց սպասարկու վերլուծաբանների բերանով արդեն հնչում էր, դե հո չենք թողնի այդ 120 000 այնտեղ զոհվի, ուրեմն պետք է նրանց տեղափոխել Հայաստան խոսույթը, այսինքն այդ դաշտը հարթվում էր դրա համար, եւ այս պարագայում մենք տեսանք այդ հատիկ-հատիկ քայլերի իրականացումը։ Իրենք երևի թե հույս ունեին, որ Արցախը դատարկելով ադրբեջանցիների գալու մասին խոսակցությունը կդադարի, բայց իրենք թերագնահատում են ադրբեջանական կողմը։ Դեռ ավելին մտածում էին Արցախը տան եւ նոյեմբերի 9-ի պայմանագրի միջանցքի հարցը գուցե դրանից կփլստան կանցնեն։ Դե իրենք փորձում էին նոյեմբերի 9-ի հայտարարությունը այսպես ջրելով, հա, չեզոքացնել եւ դրան ուղված նաեւ տեղ գյուղի շրջակայքում տարածքների հանձնելով Հագարի կամրջի հանձնումը եւ սահման դնելը փաստացիորեն առանց որևէ գործընթացի, առանց իրավական հիմքերի, այնտեղ փաստացիորեն անցագրային կետ դնելը եւ ադրբեջանական սահման հաստատելը, որը էլ ավելի բարդացեց իրավիճակը, այն մտայնությամբ, որ Արցախը հայերը ստիպված կլինեն այսպես սոված լինելու, ճարահատ լինելու կենսական եւ կենցաղային պայմանների գնալով վատթարացման արդյունքում ճարահատյալ կհամաձայնեն ինքնական ինտեգրվելու ադրբեջանական կողմին, այսպես ստրկության հանձնվելու ադրբեջանական կողմին, ինչի հետ կապված նաեւ այս հարթակից ես բազմիցս զգուշացրել եմ, որ արցախահայությունը բնականաբար չի կարող նման քայլի գնալ, որովհետեւ դա կնշանակի ինքը ստորագրի իր մահապատժի վճռի տակ, դա անհնարին բան է, հաշվի առնելով թե ում հետ գործ ունենք, ադրբեջանական կողմի հարյուրամյակներով վայրակ գործունեության հետևանքները, թուրքական ձեռագրին համապատասխան էլ չեմ ասում, որ հարմար առիթ ունեին իդեմս մեր իշխանությունների, որ կամակատարի տարբերակով նրանք կկարողանան ստանալ այն, ինչին ի սկզբանե հանձնառությունները եղել են շատ ավելի մեծ գլոբալ ծրագրի շրջանակում։ Այստեղ շատ հետաքրքիր է վերջերս ակտիվացած եվրոպական, այսպես ասած, այցերն ու հայտարարությունները, այդ թվում նաև Գերմանիայի արտգործ նախարարի այցերը, ոգևորվելու որևէ բան չկա, ոգևորվելու որևէ բան չկա, եվրոպական կողմը իր շահերն է փորձում առաջ տանել, քանի որ նրանց պարտադրմամբ նաև եւ այն հանձնառությունների շրջանակներում մեր իշխանությունները գնացին Արցախը մատուցանի վրա Ադրբեջանին նվիրելու ճանապարհով, եւ հիմա Ադրբեջանը ստանալով ամեն ինչ պետք է իր արդեն իր հանձնառությունները կատարի, որոնք վերաբերում են Իրանի դեմ գործողություններին, ինչը շատ ավելի կրիտիկական է դառնում հիմա, երբ որ մենք Իսրայելա-Պաղեստինյան ճակատում տեսնում ենք ակտիվացած սրացումներ, եւ զարմանալի չէ, որ Ադրբեջանը փորձում է արդեն խուսանավել եւ կշերքի նժարը դեպի ռուսական դաշտը քելով ծանրացնել իր արժեքը եւ այստեղ էլ ավելին փոկել, եթե հնարավոր է, խուսափելով իր կողմից համապատասխան գործողությունների իրականացումից։ Եվ զարմանալի չէ, որ գերմանական կողմը ակտիվացավ, հաշվի առնելով ֆրանսիական կողմի հետ կապված խնդիրներ կան ադրբեջանական հարթակում, եւ Գերմանիա փոխարինող, այսպես ասած,
դեր է կատարում եւ նույն ժամանակահատվածում մենք տեսանք Մակրոնի այցը Միջին Ասիա եւ այնտեղ որոշակի համաձայնագրերի այո այն երկրները, որոնք ըստ եվրոպական կողմի, որի մասին սկսել են բացահայտ խոսել, նրանք պիտի դառնան երկու հիմնական օղակների, մեկը գազատարի, մյուսը էլեկտրականության, հա, էլեկտրական հոսանքների, հոսանքի դեպի Եվրոպա ռուսական ուղուց զերծ փոխանցման այլընտրանքային ուղիների ուրեմն սպասարկումներ, իսկ դրանք անհնարին են, գրեթե անհնարին են առանց հայաստանյան տարածքը հատելու. Եվ սա է եղել այն արժեքը, այն այսպես ասած եկամուտների ակնկալիքը, հանուն որի զոհաբերվել է Արցախը, ինչի մասին ես շատ վաղուց խոսել եմ, որ սա էներգա ռեսուրսներին տիրապետելուն ուղված քայլ է, որ սա ռուսական ազդեցությունից էներգետիկ մատակարարներ հեռացնելու քայլ է, ռուսական ազդեցությունը այս տարածաշրջանից եւ հետագայում պանթուրանական ծրագրի իրականացման միջոցով Ռուսաստանը կազմակերպելու եւ Իրանը կազմակերպելու միջոցով նաեւ այդ ռեսուրսներին տիրանալու ուղված քայլ է, եւ դրանից բխող եկամուտների ակնկալիքները ակնհայտորեն եղել են այն խոստումները, հանուն որի փաստացիորեն մեր հայրենիքի մի հսկայական կտոր զոհաբերվեց եւ նվիրվեց մեր դարավոր թշնամուն։ Գերմանիա եւ ԵՄ-ն պատրաստ են շարունակել աջակցել Ադրբեջանին եւ Հայաստանին հարաբերությունների կարգավորման հարցում, հայտարարել է Գերմանիայի արտաքին գործերի նախարարը։ Մեզ պետք է խաղաղություն տարածաշրջանում, դա բխում է Ադրբեջանի եւ Հայաստանի շահերից։ Գերմանիա եւ ԵՄ-ն պատրաստ են աջակցել երկու երկրների հարաբերությունների կարգավորմանը, նաեւ հավելել է նախարարը Գերմանիայի միշտ աջակցել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը եւ Ղարաբաղն Ադրբեջանի մաս է համարել։ Զարմանալի չեն նման հայտարարությունները, այստեղ եւ ինչպես են ասում, նալին խփելու եւ մեղին խփելու քաղաքականությունն է որթե գրվում, եւ պատահական չէ, որ նաեւ եվրոպական որոշ հարթակներից սկսում են խոսակցություններ հնչել սանկցիաների վերաբերյալ։ Սա այն դեղին քարտն է, որ Ադրբեջանի նախագահին ցույց է տրվում, որ եթե նա փորձի դեպի հեռանալ եվրոպական այսպես ասած բանակցային հարթակից, նրանք կփորձեն այդ լծակներով փորձել ներքաշել, այո, այսպես ստիպել, որպեսզի նա կատարի իր հանձնառությունները։ Հիմա այստեղ ամենաահավորը նա է, ինչին գնում են հայկական իշխանությունները, որտեղ եթե հայկական իշխանությունները խելամիտ վարվեին, մենք այսօր ոչ միայն կունենայինք ամբողջ Արցախի հանրապետությունը իր 12000 քառակուսի կիլոմետր տարածքով, այլև մենք ունենայինք այն արդեն ճանաչված եւ անգամ Հայաստանին միացած, իսկ տնտեսական առումով բազմաթիվ արդեն ծրագրեր իրականություն դարձած։ Մենք չմոռանանք, որ հյուսիս հարավ ճանապարհը սկսել է կառուցվել նախքան այս իշխանությունների իշխանության գալը, եւ այն դադարել է կառուցվել տարբեր, այսպես ասած, կոռուպցիոն ռիսկերի քննության ենթատեքստով հենց այս իշխանությունների օրոք։ Իսկ այդ ճանապարհը արդեն 2021 թվականին պիտի իրականություն դառնար։ Ինչու է ձգձգում Նիկոլը, ինչու չի գնում այդ միջանցքի հարցերը։ Որովհետև պետք է մեր տնտեսությունը լիարժեքորեն այսպես շղթայված լինի ադրբեջանական եւ թուրքական առանցքներին։ Դա է եղել ի սկզբանե հանձնարարություն Նիկոլը, ինչու է ձգձգում։ Որովհետև նա հասկացա, որ անընդհատ նվիրելով նա ոչինչ դիմացը չի ստանում։ Նորը հասկացել, որ անդադ դե փաստացիորեն մենք, ինչպես ասում են, սեփական սխալների վրա սովորելու ճանապարհին ենք գտնվում։ Հենց այնպես ոչ մեկին չի նվիրում, հաստատ դրա դիմաց ինչ որ բան ստացել է, ստացող մարդը ինչ պիտի անի։ Դու կարծում ես հենց այնպես է տվել, չէ՞։ Ինչ որ բան ստացել է, չէ՞, դա մի բան է, երկինն է ստանում, թե մի բան է ինքն է անձամբ ստացել։ Դա մենք կհասկանանք ապագայում։ Դե բայց հիմա էլ տեսնում ենք, չէ՞, եթե դիմաց մի քիչ է ստացել, մի բան արցանագրի, որ երկինը ոչինչ չի ստացել։ Հենց այնպես երկինը կորցրել է։ Ինքը հենց այնպես մի հատ գրիչ չի տալի ինքը։ Ուրեմն նաև իր տեսակը իմանալով դա բնական է։ Այն
խոստումները, որ եղել են եվրոպական կողմից, հա, այն ակնկալիքները, որ Եվրոպան, Արևմուտքը, Ամերիկան, որպես այսպես աշխարհի գերտերություններ, խոստումների պարագայում դա ունեն լծակներ, որոնցով կստիպեն այդ ամենը անել, հիմա ասեն Նիկոլը հասկացել է, որ ինքը կցված է, այո, բայց ինքը փախնելու տեղ չունի, ոչ ինքը, ոչ իր թիմի անդամները, և վերջերս արտգործ նախարարի այդ բավականին անզուսպ պահված ազգային ժողովում, այո, դա ի ցույց էր դնում այդ բանակցային գործընթացում հերթական այսպես նյարդային իրավիճակը, որը մենք տեսանք նաև տարեսկզբին, ինչից հետո նրանք փորձեցին ինչ-որ մի կերպ խաղացնել ռուսական գործոնը, հետո, բայց նրանք սեպտեմբերին նորից սկսեցին հերթական հակառուսական, այսպես ասած, ալիքի գեներացումը, որը այդ արևմտյան թելադրանքով, այսպես ասած, հույսներ, որ ռուսական կողմը խեղճանում է հակահարձակման պարագայում, իրենք չեն կարողանալու ուկրաինական ճակատում հակահարձակման պարագայում, իրենք չեն կարողանում, այսպես ասած, հաջողություններ գրանցել, եւ պետք էր հերթական մեկ անգամ եւս ճիտ գործադրել այստեղ հարցերը փակելու եւ Ռուսաստանի խաղապահների ռազմական գործողությունների մեջ ներքաշելու համար, ինչի գործադրումը եղավ սեպտեմբերի 19-ին, և ինչից նյարդայնացած նաև այս ներկայիս իշխանությունները անընդհատ հողորտում են Արցախյան կողմի վրա, թե դուք ինչու մեկ օրում միայն մեկ օր պայքարեցիք եւ ոչ ավելի։ Իսկ ինչ էին ակնկալում։ Դե իրենք ակնկալում են, որ մի քանի օր կտևի եւ ռուսները ստիպված կլինեն ներքաշվել ռազմական գործողությունների մեջ, ինչին ուղղված է նաեւ ադրբեջանական կողմի ուղիղ գնդակահարությունը ռուս խաղապահների, սակայն ռուսական կողմը հաշվի առնելով այն գոյաբանական խնդիրները, որ ներքաշումը իր հետ կբերեր, նա չէր կարող դա հանդուրժել, որքան էլ որ ես հասկանում եմ ռուսական կողմի այդ տրամաբանված գործողությունների շարքը, սակայն կարող եմ հստակ դատապարտել այն ոչ խելամիտ քաղաքականությունը, որ իրենք տարան այս ամբողջ ընթացքում, այդ թվում նաև Արցախյան դաշտում, Արցախյան հարթության վրա, որովհետև շատ հաճախ մենք տեսնում ենք այսպես մրցակցային միջոցով Ադրբեջանին դեպի իրենց քաշելու արդյունքում հայ հանրության աջակցությունը կորցնելը եւ իրենց բանակցային դիրքերը եւ իրենց քաղաքական դիրքերը զիջելու գործընթաց, ինչը այսօր իրենց բավականին բարդ խնդիրների առջև է կանգնեցրել։ Նրանք այլ լծակներ ունեին, ոչ ռազմական, որ կարող էին շատ հմուտ կերպով գործադրել, ցույց տալով Ադրբեջանին, որ նա իրավունք չունի իրենց հետ այդպես պաբարվել, բայց գերադասեցին, ենթադրում այս փուլում գերադասեցին, այսպես ասած, իրենց հեղինակության շատ ծանր ապտակ, այո, ստանալ, բայց գոնե երկիրը գոյաբանական խնդիրների առաջ չկանգնեցնել։ Այսինքն արձանագրում ենք, որ 29000 քառակուսի կիլոմետրը ուզում է ստանալ Նիկոլը, դա չի հաջողում եւ միակ ձգձգելու բանը դա է։ Չէ, միայն դա չէ, այնտեղ այլ խնդիրներ են կան, որ Ադրբեջանը բնականաբար փորձում է բոլոր դեպքերում ստանալ այդ Մեղրու միջանցք կոչվածը, Զանգեզուրի միջանց կոչվածքը, հենց միջանցքի համատեքստում, ոչ թե ուղղակի երկաթգից, որը պիտի աշխատի այս կողմից այն կողմ գնա, և նաև այն զիջումները, որ նրանք փորձում են ստանալ թե անկլավների մասով և թե այսպես կոչված ադրբեջանցի փախստականների Հայաստան վերադառնալու առումով, որ իրավունքը նրանք ընդհանրապես ինչ է սպասվում հայ ժողովրդին, և ինչպես նկատել է պարոն Օսկանյանը, դրել է նույն հարցության վրա։ Ես ոչ միայն, ես այս հարցը բարձրացրել եմ դեռևս նոյեմբեր ամիսն եք, մեկ տարի առաջ, և զգուշացրել էի մեր, մեկ տարի ավելի շատ առաջ, և զգուշացրել էի մեր հանրությանը, որ շատ ուշադիր լինեմ, որովհետև սա ահավոր մեծ ական է մեր պետության տակ դրվելու, և ադրբեջանցի փախստական կոչվածները իրավունք չունեն Հայաստան վերադառնալու,
երկու հանգամանքով պայմանավորված, առաջինը, որ նրանք ինքնակամ են լքել Հայաստանը, լքել են 88 թվականի նոյեմբեր ամսին, նոյեմբեր-դեկտեմբերի սկիզբ, հա, մինչև երկրաշարժը, և լքել են իրենց ամբողջ ինչքը իրենց հետ տանելով ունեցվածքը, լիարժեք, առանց որևէ խնդիր ունենալու, և նրանց գերգերագույն մասը կամ փոխանակել է բնակարան իրենց տաները, սեփականությունը, կամ վաճառել է, այսինքն, և այն փոքր հատվածը, որը չէր վաճառել կամ չէր փոխանակել, նրանք փոխհատուցում են ստացել հայկական ԽՍՀ-ը, վերջացնեմ։ Բայց չմոռանաք 90-ականների այդ մեր Բաքվի դրա մասին եմ ուզում ասել։ Հիմա, երբ մենք խոսում ենք, այսինքն առաջինը սովետական միության իրավական համակարգի համապատասխան, նրանք որևէ իրավական հավակնություն չեն կարող ունենալ այստեղ վերադարձի առումով, այսինքն իրավական դաշտում նրանք ոչինչ չեն կարող անել, քանի որ եւ չունեն այդ սեփականության իրավունքը, իրենք հրաժարվել են վաճառելով կամ փոխանակելով։ Եվ բացի դրանից, ըստ ԽՍՀՄ օրենսդրության, դու հողի սեփականություն չունեիր, եւ տան սեփականությունն էլ մենք այն ժամանակ, եթե կհիշեք, չունեինք մենք բնակարանները, այսպես ասած, երկարատև բնակության իրավունքով էր, այո, դրվում։ Եվ այդ ժամանակ, այսինքն դու երբ որ տեղափոխվում էիր մի տեղից մյուսը, դու ինքդ արդեն զրկվում էիր այն նախորդ տեղի բնակության սեփականության հնարավոր իրավունքներից։ Այսինքն 88 թվականին, երբ որ ադրբեջանցիները Հայաստանից գնացին, շեշտեմ, Ադրբեջանի իշխանությունների հորդորով եւ թելադրանքով, եւ իրենք իրենց կամքով վերկացան, իրենց ունեցած չունեցածը հավաքեցին եւ շատ կարճ ժամանակում հեռացան Հայաստանից, նրանք ինքնակամ հրաժարվեցին որևէ իրավական հավակնություններից, ել չեմ ասում փոխհատուցման հանգամանքը։ Երկրորդ բլոկը, որը կա եւ որը բանակցային գործընթացում միշտ եղել է, երբ խոսք է գնացել փախստականների վերադարձի մասին, փախստականների եւ բռնի տեղահանվածների, միշտ խոսակցությունը գնացել է Արցախի հարակից տարածքներ իրենց հնարավոր վերադարձի մասին, փոխարենը հայ բնակիչների, ովքեր բռնի տեղահանվել են եւ փաստացիորեն մազապուրտ պրծել են Սումգայիթից, Բաքվից եւ Կիրովաբադի ջարդերից, այսինքն կշերքի նժարին միշտ եղել է Արցախի հանրապետության վերահսկողության տակ գտնված տարածքներ վերադարձ, դրա փոխարեն Շահումյան եւ հայ բնակիչների Բաքու, Սումգայիթ, Կիրովաբադ նրանց վերադարձի իրավունք, այս երկուսն է հավասարազոր եղել եւ սրանք են դրվել կշերքի նժան։ Երբևէ հարց չի բարձացվել ադրբեջանցիների Հայաստան գալու հետ կապված, որտեղ բոլորը բանակցային գործընթացում ներգրավածներից շատ լավ գիտեին, որ այդտեղ իրավական հիմք չկա եւ այդտեղ բռնի տեղահանման խնդիր չի առաջացել, չնայած նրան, որ Ադրբեջանը այդ հարցը անընդհատ փորձում էր ակտիվ պահել, եւ ել չեմ ասում, որ այդ մարդկանց մեծ մասը բնականաբար, քանի որ կամ վաճառել էին, կամ փոխանակել, տեղավորվեցին հայերի բնակարաններում, ովքեր թողել էին իրենց բնականնե, լինելով քանակային առումով հայ փախստականները կրկնակի եւ իրավիճակային առումով բացարձակ անհամատեղելի։ Այս ես զարմացա, երբ որ նման խոսույթ բարձացա, բայց հասկացա, որ այդ խոսույթը առաջ է բերվել, փորձելով դա հավասարակշռել արցախահայերի Ադրբեջանում լինելու խնդրի հետ եւ Հադրութ ու Շուշի վերադարձի խնդրի հետ, հասկանում եք, այսինքն արհեստականորեն մի խոսույթ է ներմուծվել, որը այսօր պարանի պես արդեն փաթաթվել է Հայաստանի վզին։ Շատերանից դուրսալը շատ բարդ է, ես կարող եմ երկար զրուցել եւ Էդոն Մարությանի հայտարարությանը դի խնդրեմ անդրադառնանք։ Ես խորհուրդ կտայի մեր ուրեմն հանրությանը շատ ուրախալի լսել, որովհետև փաստացիորեն Էդմոնը Մարոքյան բացեց այն փակագծերը, որը գործող իշխանության մյուս անդամները չեն ուզում բացել։ Առաջինը, երբ որ նրանք խոսում են արցախահայերի այստեղ ուրեմն որևէ հաստատություն չունենալ, պետական կառուցում ներգրավված չլինելու մասին որպես անվտանգության սպառնալիք, ապա նրանք կատարում են Ադրբեջանի հերթական պահանջը։ Այստեղ շատ շատ զգույշ պետք է լինել, բայց
շատ վտանգավոր է նման թեզը, եւ ես խորհուրդ կտայի, որ նրանք շատ արագ վերանայեն իրենց դիրքորոշումը, երկու հանգամանքից ելնելով, առաջինը, բացի այն, որ դա կպահպանի Արցախի հանրապետության, ուրեմն իրավական գոյության շարունակականության ապահովման հիմքերը, դա նաև Հայաստանի Հանրապետությանը կձերբազատի հետագայում, ոչ թե հետագայում, այլև այսօր, Ադրբեջանի կողմից հնարավոր փոխհատուցումների պահանջից, որովհետև երբ որ մենք ինքնակամ զրկում ենք Արցախի Հանրապետություն լինելու գոյություն ունենալու իրավունքից, այդ ամենը Ադրբեջանը բարդելու է Հայաստանի վրա։ Եվ Հայաստանին են ներկայացնելու այդ պահանջները, եւ այստեղ Արցախի իշխանությունների շարունակական գոյությունը խիստ էական է նման պահանջներից դուրս գալու համար, որովհետեւ Արցախին, Արցախի իշխանություններին Ադրբեջանը չի կարող նման պահանջ ներկայացնել, իսկ Հայաստանը նման պահանջ ներկայացնելու պարագայում կարող է ասել իշխանություններ են եղել, իրենք իրենց սեփական տանը տնօրինել են։ Եվ վերջին հարցը, այս ռեպլիկի կարգով, թեև կներեք մի բան ավելի ասնեմ, այստեղ հաշվի առնելով, որ մեր իշխանությունների ձեռամբ է այս ամենը կատարվում, ես խիստ կասկածում եմ, որ նրանք ակնջալուր կլինեն իմ հորդորին։ Հետ դրա շարունակությունը նաև, որ այսօր ռազմակառակական էլիտան Արցախի հանրապետության գտնվում է Բաքվի բանտերում, արժե որ այստեղ, ինչպես ասացիք, ես խիստ կասկածում եմ, խիստ կասկածելի է, որ այսօրվա իշխանությունը մատը-մատին դիպի եւ այդ մարդկանց փորձի ազատել, ինչ ունի անելու այս առողնդիմությունը, որպեսզի այդ միջազգային հարթակներում ինչ որ իմաստով աղմուկ բարձրացնելու խորհրդարանում, փողոցով, չգիտեմ, կառավարություն պարտադրել, պահանջել, որ այս իշխանությունը կամ դեսպանատներում ինչ որ բան փորձի անել։ Բոլոր օղակները, բոլոր օղակներ ձևավորել, որ չգնա որևէ համաձայնության, որևէ պայմանավորության, որևէ հանդիպման արտգործնախարարը կլինի, վարչապետը կլինի, չգիտեմ ով, քանի դեռ պատանդների, գերիների հարցը, եւ նախ 3 տարի առաջ է Երևանից ցած եւ այս տարվա գերիների հարցը լուծված չէ։ Ես նորից վերադառնամ Էդմոն Մարոքյանի հարցազրույցին, որտեղ այդ հարցերը եւս արձացված էր, խիստ վտանգավոր ուրեմն ձևակերպում կար, նախ որ դա, այսպես ասած, խաղաղության պայմանագրի մաս չի կազմում, եւ այստեղ պետք է շեշտադրեմ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի կարող լինել խաղաղության պայմանագիր, կարող է լինել հարաբերությունների կարգավորման պայմանագիր, որտեղ մենք պատերազմ չենք հայտարարել իրար, եւ այն, որ դա կոչվի խաղաղության պայմանագիր, դա եւս հերթական իրավական, այսպես ասած, ինքն է ստեղծում համապատասխան կեղծ, ուրեմն, պահանջներ ներկայացնելու առումով։ Այդ հարցազրույցում նա բացահայտեց, որ ադրբեջանական կողմը փորձ է անում քաղաքական ղեկավարությունը դիտարկել գերիներից զատ։ Եվ սա շատ վտանգավոր թեզ է։ Այս առումով, թե ուրեմն ընդդիմությունը, որը ներկայացված է ազգային ժողովում, պետք է անընդհատ պահանջի պարտադրի պարզաբանումներ եւ կատարված գործողությունների վերաբերյալ հստակ մեկնաբանություններ լինի, դա բաց լսումների, փակ լսումների, հարց ու պատասխանների ձևով, նաև պետք է մեր սփյուռքահայ բոլոր կառույցները իրենց պետություններում, մանավանդ Միացյալ Նահանգներ, Եվրոպական երկրներ, իրենց հստակ պահանջները ներկայացնեն, եւ նաև միջազգային աճաններում այն մահասարակական կազմակերպությունները, որոնք կարգավիճակ ունեն եւ կարող են ներկայացնել զեկույցները եւ փաստաթղթեր, հստակորեն այդ պահանջը եւ իրենց իրավիճակի հետ կապված անընդհատ հարցադրումները արվեն։ Միակ տարբերակը, որ մենք կարող ենք գոնե ապահովել նրանց ֆիզիկական անվտանգությունը այս պահին, որպեսզի նրանց կյանքի վտանգ չսպառնա եւ նրանք խոստանում են չեն ներզաբանում, չկա Լևոն Մնացականյանի առավել եւս, եւ սա եւս մեկ անգամ շեշտադրում է, եւ միջազգային խողովակներ կան, այդ թվում նաեւ զեկուցողների համակարգությունի տարբեր միջազգային կազմակերպություններում, որինց պետք է պահանջ ներկայացվի, որպեսզի նրանք գնան այցելեն եւ զեկուցներ տան բաց զեկույցներ նրանց վիճակի մասին, էլ չեմ ասում, որ ցանկացած բանակցային գործընթաց չի կարող որևէ տեղ շարժվել առանց բոլորի ազատ արձակման եւ առանց առանց դրա անհնարին։ Առանց այդ էլ ընդդիմությունը պահանջ, չգիտի ինչ անի, որ այս հարցում իմանա ինչ պիտի անի։ Շնորհակալություն, իմ հյուրներ արտակարգ Վիլիազոր Դեսպանջունիկ Արաքելյանը, մնացեք մեզ հետ։
Աղաջանյանը, այս անգամ սենց հատուկ գրել էի, որ չսխալվեմ, Դյունիկ Աղաջանյանը, մնացեք մեզ հետ, ներողություն եմ խնդրում, մնացեք մեզ հետ, կես ժամից մենք նորից կլինենք ուղիղ եթերում, իմ հյուրն է լինելու Հայկ Նահապետյանը.